Սաղմոս 27 Հենց առաջի խոսքից, եթե հետևում եք, կարակվացեք Սաղմոս 27, ռուսերում կլինի 26-ը Տերն է իմ լույսը և իմ փրկությունը, ես ումից պիտի վախենամ Տերն է իմ կյանքի զորությունը, ես ումից պիտի սարսափեմ Ամեն, ամեն, հավատացողը ասի ամեն Սաղմոսը վկայում է, որ Տերն է իմ լույսը և իմ փրկությունը, ես ումից պիտի վախենամ Եսայել Մարգարյանն ասում է, այլևս արևը չի լինի քո լույսը ցերեկը, և ոչ էլ լուսինը քեզ պիտի լուսավորի, այլ Եհովան ինքը կլինի քո համար հավիտենական լույսը, քո արեգակը ինքը պիտի լինի։ Եվ Սաղմոսն ասում է, Տերն է իմ լույսը և իմ փրկությունը։ Մենք անցնում ենք այս աշխարհում տարբեր իրավիճակներով, տարբեր դժվարություններով, որի առումով կարելի է վկայել, Դավիթ միտեղ ասում է, խավարը ծածկեց ինձ, մահվան լարերը, կորստի վտակները գտան ինձ, այս երկրի վրա պատահում են նման իրավիճակներ, այս երկրի վրա մենք հաճախ անցնում ենք իրավիճակները, որոնց առնով կարելի ասել մահվան լարերը պատեցին ինձ և կորստյան վտակները գտան ինձ, բայց ամենակարևոր վկայությունը, որ Աստված ուզում է, որ յուրաքանչյուրս ունենանք հետևյալն է, որ Տերն է իմ լույսը և իմ փրկությունը, անկախ նրանից ինչ մահվան լարեր, անկախ նրանից ինչ կորուստյան վտակներ, անկախ նրանից ինչ տագնապներ ու վախեր կպատեն քեզ, անկախ նրանից սատանան ինչ հնարքներ կունենա քո դեմ, Աստվածում է, որ դու ունենաս վկայության քո խոսքը, քո անձնական ճանաչողությունը, որ Տերն է իմ լույսը և Տերն է իմ փրկությունը, և ես որևէ բանից պիտի չվախենամ, ամեն, և այս դարձյալ ցիտում եմ, այլևս արևը չպիտի լինի քո լույսը ցերեկը, և ոչ էլ լուսինը պիտի քեզ լուսավորի, այլ Եհովան ինքն է քո հավիտենական լույսը և քո արեգակը, այլևս մայր չի մտնելու։ Այն պահից սկսած, որ Հիսուսը խաչվեց, մահացավ և հարություն առավ, բացեց փրկության ճանապարհը, այդ պահից սկսած իմ և քո արեգակը երբեք մայր չի մտնելու։ Եվ ամեն օր, ամեն անգամ, քան դու կարդաս, դու կարաս վկայես որպես քոնը, որ Տերն է իմ լույսը և իմ փրկությունը, ես որևէ բանից պիտի չվախենամ, ամեն, ես ումից պիտի վախենամ, Տերն է իմ կյանքի զորությունը, ես ումից պիտի սարսափեմ, գուցե դու անցնում ես ինչ-որ նեղությունների միջով, բայց եկեք խոստովանենք, բայց եկեք նկատենք, որ մեր համար ինչ-որ զորություն կա, որ մեր ներսում ներգործող ինչ-որ զորություն կա, որ թույլ չի տալիս, որ մեր գնացքը սահի, դա Քրիստոսին մեռելներից հարուցանող զորությունն է, դա Քրիստոսի զորությունն է, որ մեր ներսում է բնակվում, այդ զորության ամբողջ պոտենցիալը, Աստծո զորության ամբողջ պոտենցիալը մեր ներսում է, և էական չի, ինչերի միջով ես դու անցնում, էական է, որ դու ունենաս վկայության քո խոսքը, քո անձնական, անձամբ քո ճանաչողությունը, որ Տերը իմ լույսն է, Տերը իմ փրկությունն է, Տերը իմ զորությունն է, իմ զորությունը Տիրոջից է, իմ լավ կամ վատ լինելը պայմանավորված չի, ինչ իրավիճակներ կգան իմ առաջ, իմ լավ կամ վատ լինելը պայմանավորված այն զորությունից, որ իմ մեջ է, իմ լավ կամ վատ լինելը պայմանավորված է, արդյոք ես ճանաչում եմ, որ նա իմ լույսն է, Իրա չէ, մյուսի չէ, իմ անձամբ իմ լույսնա, անձամբ իմ փրկիչնա, անձամբ իմ հաղթություննա, անձամբ իմ զորացնողնա Տերը, ամեն, և հավատացողը կասի ամեն, չարեր ինձ վրա են գալիս, որ իմ մարմին ուտեն, իմ նեղացնողներն ու թշնամիները սահում են և վայր ընկնում, ինչ-որ իրավիճակներ կա, ինչ-որ դժվարություններ կա, ամեն օր գուցե քո առաջ կան այդ դժվարություններն ու իրավիճակները, Եվ Սաղմոսն ասում է, չարերը իմ վրա են գալիս, որ իմ մարմինն ուտեն, սիրելի քույրս ու եղբայրս, այն ինչ որ պատահում է քեզ այս երկրում, դա ժամանակավոր է, դա միայն քո մարմնի դեմ է ուղղված, մարմինդ կարող են փչացնել, բայց հոգիդ ոչ, հոգուդ վրա որևէ մեկ իշխանություն չունի, մարմինը հնարավոր է, ապականացույա, մարմինը հնարավոր է վնասել, բայց ոչ հոգին, բայց հույսը որն է, բայց զորավորը և օրհնյալ խոստումը որն է, որ թեև չարերը ինձ վրա են գալիս, որ իմ մարմինը կուլտան, բայց հաջորդ խոսքը ասում է, իմ նեղացնողները
սահում են եւ վայր են գնում։ Ինչի համար, որտեղ քո նեղացնողները երբ որ գալիս են, նրանք տեսնում են տիրոջ լույսը քո մեջ, որտեղ դու վկայում ես, որտեղ նայում լույսը, անկախ այդ իրավիճակից դու դավանում ես, որտեղ նայում կյանքի զորությունը։ Երբ որ թշնամին վերադառնում է, երբ որ թշնամին գալիս է, երբ որ թշնամին պաշարում է, երբ որ թշնամին գալիս է քո առաջ ամենատարբեր նեղություններով, դժվարություններով, իրավիճակներով, հալածանքներով, վախերով, Աստված քո ներսից արձակում է զորություն եւ գրված է տիրոջ հոգին դրոշ է բարձրացնում նրա դիմաց։ Թշնամի երբ որ գալիս է, տիրոջ հոգին հեղեղի պես դրոշ է բարձրացնում նրա դիմաց եւ քո նեղացնողները սահում եւ վայր են գնում։ Դու այսօր կարող ես նայել իդ եւ հիշել ինչ դժվարությունների միջով ես անցել, բայց դու կարաս վկայես, որ դու անցել ես, որտեվ Տերը քո լույսն է, Տերը քո փրկությունն է, եւ քո զորությունը նրանից է, քո զորության աղբյուրը նրանից է, քո մեջ կա զորության անսպառ աղբյուր, քո մեջ կա լույսի անսպառ աղբյուր, լույսի շտեմարանը քո մեջ է, եւ մենք խոստում ունենք, որ մեր լույսը, մեր արեգակը այլևս երբեք մայր չի մտնելու։ Եվ հետաքրքիր է, Սամոս 2:119 Սամոսում վկայում ասում է, քո խոսքը ճրակ է իմ ոտքերին եւ լույս իմ շավիղներին։ Այսօր շատ հավատացյալներ տարակուսած են, այսօր շատերը վախերի մեջ են, այսօր շատերը հուսախապության, հիասթափության մեջ են, հուսալքված են, որ ինչի չի աշխատում խոսքը, ինչի չի արդեն աշխատում խոստումները, բայց գիտես, քո լույսը խոսքի մեջ է, քո զորությունը խոսքի մեջ է, Աստված ուզում է ճանաչես խոսքը, Աստված ուզում է ճաշակես խոսքը եւ ամեն օր հաղորդակցվես այդ խոսքի հետ, ամեն օր արձակես այդ խոսքը, մոտիկա քեզ խոսքը, քո սրտում է եւ քո բերանում է, հավատքի խոսքը, որպեսզի բերանով դավանենք արդարանալու համար ամեն իրավիճակներում։ Մոտիկա քեզ խոսքը, հեռու չի խոսքը, ես փորձեմ այսպես ներկայացնել, մոտիկա քեզ փրկությունը, մոտիկա քեզ հաղթությունը, մոտիկա քեզ բժշկությունը, մոտիկա քեզ բարգավաճումը, մոտիկա քեզ քո հաղթական լինելը ամեն իրավիճակների վրա, որովհետև մոտիկա քեզ խոսքը, ասեմ այլ կերպ, ինչքան մոտիկա քեզ խոսքը, այդքան մոտիկա քեզ բժշկությունը, որքանով մոտիկա քեզ խոսքը, այդքանով մոտիկա քեզ հույսը, հաղթությունը, օրհնությունը, կյանքը, էլ ավելիով լի կյանքը, որքանով որ այն քո բերանում է, որքանով որ այն քո սրտում է, այդքանով քո մեջ է հաղթությունը ամեն բանի մեջ։ Տերն է իմ լույսը եւ իմ փրկությունը, ես որևէ բանից պիտի չվախենամ, այդ լույսը իմ մեջ է, որտեղ խոսքն է իմ մեջ, լույսի խոսքը իմ մեջ է, լույս արտադրող խոսքը իմ մեջ է, զորություն արտադրող խոսքը իմ մեջ է, այո, քո խոսքը ճրակ է իմ ոտքերին եւ լույս իմ շավիղներին, եւ այն երբեք չի մարում, այն երբեք պարապ տեղը չի վերադառնում, այն երբեք հուսախաբ չի անում, հալելույա, հավատացողը թող ասի ամեն։ Թեև զորաբանակ էլ ինձ դեմ բանակ տա, իմ սիրտը չի վախենա, թեև զորաբանակ էլ իմ դեմ բանակ տա, ես լսել եմ, ասում են, «Էս մեկից չփրծած հլ են մեկը, այն մեկից չփրծած հլ են մեկը»։ Լսեք, խոսն ասում է, «Էական չի, թե ինչ քանակությամբ են դրան, էականն են, սիրտդ հաստատված լինի Հիսուս ամուր վեմի վրա, որ սիրտդ չվախենա»։ Գրված է, թեև զորաբանակ էլ իմ դեմ բանակ տա, իմ սիրտը չի վախենա, կարևորը սիրտը չվախենա, ոչ թե էականն ենա ինչեր կան քո առաջ, ոչ թե էականն ենա ինչերի միջով ես անցել կամ դեռանցնելու ես, էականն ենա ինչ վիճակում ա սիրտը, սիրտը լցրա Հիսուսի մասին խոսքով։ Գրված ա, արդարը գեշ լուրից չի վախենա, որտեղ նրա սիրտը պատրաստ է, որ տիրոջը հուսա։ Իսկ Հոսացնելի թղթում ասում է, լցրու քո սիրտը Հիսուսի խոսքով, թող Քրիստոսի խոսքը առատապես բնակվի քո սրտում, եւ սա հենց այդ արդարի կարգավիճակն է։ Լսի, երբ որ դու պատրաստում ես քո սիրտը, այսինքն լցնում ես քո սիրտը խոսքով, այսինքն Հիսուսով, այսինքն Հիսուսի արածի մասին հայտնությունով եւ անձնական ճանաչողությունով, դու պատրաստում ես քո սիրտը։ Եթե վաղը քո առաջ զորաբանակ բանակ տա, եթե վաղը թշնամին գա քո առաջ ամենատարբեր դժվարություններով, պրոբլեմներով, քո սիրտը չի վախենա, որտեղ դու քո սիրտը պատրաստել ես, որ տիրոջը հուսա, եւ օրհնյալ այն մարդը, ում սիրտը պատրաստ է, որ տիրոջը հուսա։ Ամեն, ամեն։ Թեև զորաբանակ էլ իմ դեմ բանակ տա, իմ սիրտը չի վախենա, եկեք դավանենք այս խոսքերը։ Թեև զորաբանակ էլ իմ դեմ բանակ տա, իմ սիրտը պիտի չվախենա, որտեղ իմ սիրտը տիրոջն է հուսացած։ Իմ սիրտը մարդու վրա չի հույս դրել,
Իմ հույսերը կապված չի մարդու հետ, իմ հույսերը կապված չի որևէ քաղաքական գործչի հետ, որևէ իշխանավորի հետ, իմ հույսը կապված է Տիրոջ հետ, դրա համար իմ սիրտը պիտի չվախենա անկախ ամեն ինչից, դրա համար քանի անգամ սատանան գալիս է, ամեն անգամ ինքը հերթական անգամ կրախի ամատնվում, եւ սահում է ու վայր է ընկնում, որտեւ իմ կյանքում կա Տիրոջ երեսը, իմ կյանքում կա Տիրոջ լույսը եւ զորությունը. Թեև պատերազմ էլ վեր կենա ինձ դեմ, ես դարձյալ կհուսամ, էականը հույսնա, ոչ թե էականը պատերազմը, ես խոսքերի մեջ ուզում եմ գտնենք Քրիստոսին, ոչ թե ստեղ էականը պատերազմը եւ որքան սաստիկ ա դա, էականը հույսնա այդ պատերազմի մեջ, թեև իմ դեմ պատերազմ էլ վեր կենա, ես դարձյալ պիտի հուսամ, որտեղ նա երբեք հուսախաբ չի անում, մեկ բան եմ խնդրում Տերից, եւ այն շատ կփափագեի, որ Տիրոջ տանը բնակվեմ իմ կյանքի բոլոր օրերում, որ Տիրոջ գեղեցիկ փառքը տեսնեմ եւ նրա տաճարի զննելով մտիկ տամ, այս խոսքերի առումով մենք կարող ենք ասել գոհություն Տիրոջը, որ մենք մշտապես բնակվում ենք նրա ներկայության մեջ, գոհություն Տիրոջը, որ իր խոստման համաձայն նա մեր մեջ քայլում է, մեր մեջ բնակվում է եւ ճշմարտության հոգին եկել է ու այլևս երբեք չի գնալու մեզանից։ Եթե Դավիթն աղոթում էր, որ Տեր քո Սուրբ Հոգին վերմի առ ինձանից, ես ու դու այսօր արտոնված ենք աղոթել, Տեր շնորհակալ եմ, որ քո հոգին այլևս երբեք չի հեռանալու ինձանից, որտեղ նա եկել է, որ իմ հետ մնա հավիտյան։ Որովհետև չար օրում նա ծածկում է ինձ իր խորանի մեջ, նա թաքցնում է ինձ իր խորանի ծածուկ տեղում եւ բարձրացնում է ինձ վեմի վրա, Աստծո խոսքը նաև համեմատություն անում թխսի հետ, երբ որ վտանգի ժամանակ թուխսը հավաքում է իր աճտերին, թևերի տակ, դա ամենաապահով վայրն է, տիեզերքի մեջ դա ամենաապահով զգացողությունն է, Աստված ուզում է, որ մենք ունենանք այդ զգացողությունը, թեև զորաբանակ էլ քո դեմ բանակ կա, թեև պատերազմ էլ վեր կենա քո դեմ, գրված է, իմ սիրտը երբեք չի վախենա, ես դարձյալ պիտի հուսամ, որտեղ նրա թևերի տակ ես ապահով եմ, Սաղմոս 2-ն ասում է, բարձրալի ծածկոցի տակ բնակվողը ամենակարողի շուքի տակ է հանգչում, նրա թևերի տակ դու ապահով ես, նրա թևերի տակ դու ունես ապահովության բարձր զգացողություն, նրա թևերի տակ չկա վախի մթնոլորտը, նրա շուքի տակ չկա վախը, տագնապը եւ նրա թևերի տակ սիրո մթնոլորտն է, որ վրնդում է ամեն վախը, որտեղ դու նրա թևերի տակ ես, եւ գրված է, նա չար օրում ծածկում է ինձ իր խորանի ծածուկ տեղում, եւ դա ամենաապահով վայրն է, գիտես էական չի դրսում ինչ ա կատարում, էական ա, որ դու նրա թևերի տակ ապահով ես բնակվում, սա վերաբերում ա քո շնչին, քո հոգուն եւ քո մարմնին, դու արտոնված ես քո շունչը, հոգին եւ մարմինը պահել կատարյալ վստահության մեջ, կատարյալ ապահովության մեջ, վստահության բարձր մակարդակում, մթնոլորտում, եւ սա նրա թևերի տակն ա։ Համի ինձ որոգայթից, ներողություն 31-րդ Սաղմոսի 20-րդ խոսքը ասում է, դու ծածկում ես նրանց Տիրոջից վախեցողների արթարների մասին ախոսում, դու ծածկում ես նրանց քո երեսի ծածկույթով մարդու դավաճանությունից, դու թաքցնում ես նրանց քո խորանի մեջ լեզուների հակառակությունից, օրհնյալ է Տերը, որ փառավոր արավ իր ողորմությունը իմ վրա մի ամուր քաղաքի մեջ, նա ծածկում ա քեզ, դու ապահով ես նրա մեջ, նա ծածկում ա քեզ, գրված ա, մարդու դավաճանությունից, լեզուների հակառակությունից, նա ծածկում ա քեզ, մի համաձայնվի ինչ են խոսում քո մասին, մի համաձայնվի աշխարհը ինչ ասում քո մասին, նա պահում ա քեզ լեզուների հակառակությունից, նա պահում ա քեզ, նա պահում ա քեզ, եւ նրա մեջ դու ապահով ես, եւ հիմա իմ գլուխը կբարձրանա իմ թշնամիների վրա, որ իմ չորս կողմովը կան, եւ նրա խորանի մեջ գոհության պատարակներ կմատուցանեմ, կերքեմ եւ սաղմոս կասեմ Տիրոջը, կերքեմ եւ սաղմոս կասեմ Տիրոջը, գրված է հիմա, երբ որ նրա թևերի տակ ես ապահով եմ, երբ որ զորաբանակը իմ դեմ գալիս, բայց իմ սիրտը հուսացած է Տիրոջը, երբ որ ես գիտակցում եմ, որ իմ լույսն ու փրկությունը Տերն է, որ իմ զորության աղբյուրը Տերն է, այդ ժամանակ գրված է, հիմա
Իմ գլուխը պիտի բարձրանա իմ թշնամիների վրա։ Այն իրավիճակը, որ քեզ հալածում է, այն իրավիճակը, որ քեզ դատապարտում է, այն իրավիճակը, որ քեզ խոսում է, այն իրավիճակը, որ գալիս է եւ ցույց է տալիս քո մեղանչական նախկին էությունը, բնույթը, այն իրավիճակը, որ գալիս ու անընդհատ քեզ փորձում է զրկել տիրոջ փառքից, դու պիտի բարձր լինես այդ իրավիճակի վրա, այդ իրավիճակը պիտի ծունկ ծռի Հիսուս անվան առաջ, որ քո մեջ է, որ քո վրա է, գրված է հիմա իմ գլուխը կբարձրանա իմ թշնամիների վրա, որ իմ չորս կողմովը կան, հետաքրքիր է նաև, չորս կողմովը, միայն առջևից չի, միայն կողքից չի, Պողոս առաքյալն ասում էր հալածանքներ դրսից էլ, ներսից էլ, սուտ եղբայրներից էլ, հիմա իմ գլուխը պիտի բարձրանա իմ թշնամիների վրա, որ իմ չորս կողմովը սպատել են, գիտես մարդը գալիս ու ասում է հնարավոր չի, Աստված գալիս ու ասում է հնարավոր է, չվախենաս, մարդը գալիս ասում է դադարի հուսալ, արդեն վերջ, ուժը պրավալ, բայց Աստված գալիս ասում է հույսդ երբեք չկորցնես, որտեղ քո զորության աղբյուրը ես եմ, մարդը միշտ նայում է երևացող բաներին, մարդը նայում է քո մարդկային հնարավորություններին, առանց տեսնելու քո ներսում բնակվող Աստվածային պոտենցիալը եւ հնարավորությունը, դրա համար երբեք մի լսի դատապարտությունները քո հասցեին, դու միշտ իմացի ով է քո մեջ բնակվում, միշտ իմացի ինչ զորության մեծ պոտենցիալ կա քո մեջ եւ ապավինի զորության այդ աղբյուրին, ապավինի զորության պոտենցիալը եւ ասա, իմ զորությունը տիրոջից է, եթե դու կանգնել ես փակուղ առաջ, այդ իրավիճակը քեզ անողակի ձևով խոսում է, դա լեզու չունի, ինչպես որ լեզու չունեն ծառերը, բնությունը, բայց նրանք պատմում են Աստծո փառքը, իրավիճակն էլ է ինչ որ բան պատմում, դա լեզու չունի, դա հայերեն չի խոսում, դա ռուսերեն չի խոսում, բայց դա խոսում է քեզ շատ հասկանալի լեզվով եւ քեզ վախ է ներշնչում, կանգնի իրավիճակին, նայի, ասա, իմ զորության աղբյուրը Տերն է, Տերը իմ լույսն է եւ իմ փրկությունն է, եւ դու պիտի սահես ու վայր ընկնես, պարտք, ես խոսում եմ քեզ, դու պիտի սահես եւ վայր ընկնես, ֆինանսական պակասություն, ես խոսում եմ քեզ, դու իմ կյանքում պիտի սահես եւ վայր ընկնես, առողջական արատներ, ես խոսում եմ քեզ, դու պիտի սահես եւ վայր ընկնես, որտեւ իմ զորության աղբյուրը Տերն է եւ իմ հույսը նրա վրա է, թեև դու բանակ ես տվել իմ շուրջ բոլորը, բայց ես երբեք հույսս չեմ կորցնելու, որտեւ իմ Աստված երբեք չի ասում հնարավոր չի, իմ Աստված միշտ գալիս ու ասում է հնարավոր է, երբ որ քո գրպանն ասում է դա հնարավոր չի, Աստված գալիս ու ասում է դա հնարավոր է, երբ որ բժիշկները ասում են դա հնարավոր չի, Աստված միշտ գալիս ու ասում է դա հնարավոր է, երբ որ քո անցյալը ասում է դա հնարավոր չի, Աստված գալիս ու ասում է դա հնարավոր է, երբ որ քո սխալները, անցյալ խնդիրները քեզ ասում են այլևս հույս չկա, Աստված միշտ գալիս ու ասում է ամենամեծ հույսը քո մեջ է, ամեն, եւ այդ հույսը չի ամաչեցնում, այդ հույսը հուսախապ չի անում, որտեւ այդ հույսի անունը Հիսուս Քրիստոս է, ամեն, ամեն, բարքես Թեև հայրս ու մայրս թողեն ինձ, բայց Տերն ինձ ընդունում է։ Գիտես, դու կարող ես ասնես ինչ որ իրավիճակը, որ որևէ մեկը քեզ չհասկանա, ասեմ պարտադիր էլ չի։ Լավ է, որ մեր յուրայինները մեզ հասկանան։ Լավ է, որ մեր մոտիկ մարդիկ մեզ հասկանան, բայց հնարավորա չհասկանան։ Այն ինչի միջով անցավ Դավիթը, դա որևէ մեկը չէր կարող հասկանալ։ Դա որևէ մեկը չէր կարող ընդունել։ Դրանից հետո Դավիթին որևէ մեկը իսկապես չէր կարող ընդունել, բայց Աստված հասկանում է։ Ամեն։ Աստված հասկանում է, թեև հայրս ու մայրս էլ թողեն ինձ, Տերն ինձ ընդունում է։ Սովորեցրու ինձ Տեր քո ճանապարհը եւ առաջնորդի ինձ ուղիղ ճանապարհում իմ թշնամիների պատճառով։ Իսկ թե որ ես հաստատ չհավատայի, թե տիրոջ բարությունը կտեսնեմ կենթանյաց երկրում, եւ կախման կետերա դրած, սպասիր տիրոջը, թող սիրտդ պինդ եւ զորավոր լինի, եւ սպասիր տիրոջը։ Սա ասում է Դավիթը, ով որ վկայում է, որ Տերն այն լույս եւ իմ փրկությունը, ով որ անցել է բազում դժվարություններով, ով որ անցել է իր որդու ապստամբության միջով, ով որ անցել է դավաճանության միջով, ով որ անցել է ամենատարբեր հալածանքների, խնդիրների միջով, ով որ ստիպված է եղել անգամ խելագար ձևանա, որ իրան չսպանեն, սա այդ նույն Դավիթն է, ում անթադ հալածում էր Սավուղը, մանկությունից սկսած նա հալածանքների մեջ է, մենք Դավիթի մասին միշտ խոսում ենք որպես դրական կերպար, բայց գիտես Դավիթ այդքան էլ հեշտ ճանապարհ չի անցել, եւ ես նույն Դավիթը ասում է սպասիր տիրոջը, սպասիր
տիրոջը, թող սիրտդ պինդ լինի, թող սիրտդ զորավոր լինի եւ սպասիր տիրոջը։ Եվ գիտեք, շատ կար ժամանակ հետո Դավիթը գրելու էր հետեւյալ սաղմոսը. Սպասելով սպասեցի տիրոջը, եւ նա դեպի ինձ նայեց եւ աղաղակս լսեց։ Լսի, ես գիտեմ, որ Աստված հիմա բնակվում է մեր մեջ, ես գիտեմ, որ մենք էլ Աստծո մեջ ենք, ես սրա մասին չեմ խոսում, ես խոսում եմ իրավիճակի մեջ, ում ես դու սպասում, իրավիճակիդ մեջ ինչին ես դու սպասում, եթե դու հայտնվել ես ինչ-որ խնդրի մեջ, եթե դու հայտնվել ես ինչ-որ պրոբլեմի մեջ, դու ում ես սպասում եւ դու ինչին ես սպասում, սա շատ կարեւոր է։ Սպասի տիրոջը, թող սիրտդ պինդ լինի, թող սիրտդ զորավոր լինի եւ սպասի տիրոջը։ Գիտես, սատանան ձախողվում է, երբ որ ես սպասում եմ տիրոջը։ Սատանան ձախողվում է, երբ որ ես հույսս դնում եմ տիրոջ վրա։ Սատանան ձախողվում է, սատանան կրախի է մատնվում, ենթարկվում, երբ որ տեսնում է, ես դեռ հույս ունեմ։ Գիտես, նա ամեն բան անում է, որ քո հույսը վերցնի, նա ամեն բան անում է, որ քո հավատքը խլի քեզանից, բայց խոսքը ասում է՝ սպասի տիրոջը։ Գիտես ինչի համար։ Որովհետև երբ որ դու սպասում ես տիրոջը, գրված է, նա դեպի ինձ նայեց եւ աղաղակս լսեց։ Գիտես, երբ որ նա լսում է քեզ, թող բռնվի սատանան։ Ես կարող եմ վկայել, ես ապավինում եմ տիրոջը եւ նա լսում է իմ աղաղակը։ Երբ որ նա լսում է իմ աղաղակը, նա ինձ հանեց կորստի հորից։ Կապչունի ինչի մեջ ես դու հայտնվել, կապչունի ինչքան խորն ես դու գլորվել, այն պահից սկսած, որ դու հայացքը դարձնում ես տիրոջը եւ աղաղակում ես Աբա Հայր։ Գրված է, նա լսեց իմ աղաղակը, նա նայեց դեպի ինձ, նա փայլեցրեց իր երեսի իմ վրա եւ հանեց ինձ կորստի հորից, տիղմոտ ցեխից եւ վեմի վրա կանգնեցրեց ոտքերս եւ գնացքս հաստատեց, եւ սա նույն Քրիստոս վեմն է, որի արմով առաքյալն ասում է, որից խմեցին մեր հայրերը անապատում։ Գիտես, երբ որ դու կանչում ես նրան, երբ որ դու սպասում ես նրան, երբ որ դու հույսը դնում ես նրա վրա, նա գալիս է, նա չի ուշանում, գրված է, մեր Աստվածը չի շտապում եւ նա երբեք չի ուշանում, նա միշտ գալիս է եւ նա միշտ հանում է քեզ, նա միշտ գալիս է եւ բարձրացնում է քեզ, ինչպես որ Պետրոսը ընկղվում էր, գրված է, Հիսուսը բարձրացրեց նրան։ Նա միշտ գալիս է ու բարձրացնում է քեզ եւ քեզ հաստատում է վեմի վրա, հաստատում է Հիսուսի վրա։ Ես ուզում եմ մի քիչ բարձրացնեմ, մանրացնեմ, ի՞նչ է նշանակում, որպեսզի բանաստեղծական ժանրից դուրս գանք։ Ես ուզում եմ հասկանանք, ի՞նչ է նշանակում ոտքերս հաստատեց, իմ գնացքը հաստատեց ամուր վեմի վրա։ Սա Քրիստոսն է, սա Քրիստոս ամուր վեմն է, նա հաստատում է քո ոտքերը, Հիսուս ամուր վեմի վրա։ Հիսուսի վրա հաստատվել չի նշանակում պրոբլեմից տուժվել եւ մեռնել, չի նշանակում միջև վերջ իստաշյաց, դա իստաշյաց լինել, նշանակում է վերականգնվել, հաղթել, քայլել հաղթական զորավոր ամեն իրավիճակների վրա եւ պրոբլեմների վրա, ինչպես որ նա քայլում էր բարիքներ անելով եւ սատանայից հարստարվածներին բժշկելով, որովհետեւ նա հաղթական է, որտեւ նա չուներ խնդիրներ, նա միշտ քայլում էր իր խնդիրների վրա, եւ նա երբ որ գալիս է, նա քեզ հաստատում է Հիսուս ամուր վեմի վրա։ Հիսուսի մեջ դու ապահով ես, Հիսուսի մեջ դու բժշկված ես, Հիսուսի մեջ դու ունես ապահովության զգացողություն, Հիսուսի մեջ դու լողում ես նրա սիրո օվկիանոսների մեջ, Հիսուսի մեջ դու միայն սիրո մթնոլորտի մեջ ես, եւ նա եկել է, նա գալիս է, երբ որ քո հայացքը նրա վրա է, որ քեզ հաստատի Հիսուս ամուր վեմի վրա, որտեղ քո բժշկությունն է, քո օրհնությունն է եւ քո հաղթությունն է ամեն իրավիճակի վրա։ Սպասի Տիրոջը, սպասի Տիրոջը, եւ հավատացողը կասի ամեն։ Եվ նոր երկ դրավ իմ բերանում, մեր Աստծո օրհնությունը, շատերը կտեսնեն եւ կվախենան եւ Տիրոջը կհուսան, երանի այն մարդին, որ նա իր հույսը Տերն է շինում եւ ամբարտավաններին ու սատության հետեւողներին չի դառնում։ Շատերը կտեսնեն եւ կվախենան։ Նա նոր երկ դրավ իմ բերանում, մեր Աստծո օրհնությունը։ Գիտես, Աստված ուզում է, որ դու միշտ նոր երկ ունենաս։ Աստված չի ուզում, որ դու
մի անգամ հանդիպումով բավարարվես, Աստված ամեն օր փափագում ա քեզ։ Դու չես պատկերացնում ինչքան շատ է Աստված փափագում, երբ որ դու կառանձնանաս ու կկանչես Տիրոջ անունը։ Երբ որ դու ընդամենը ուղղակի կկտրվես այս առօրյա մտածումներից, հոգսերից, այս աշխարական գործերից ու զբաղվես, ասես թե ինչքան շատ եմ քեզ կարոտել, ինչքան շատ եմ ուզում հանդիպենք, ինչքան շատ եմ ուզում հաղորդակցվենք, ինչքան շատ ես հիմա քո կարիք ունեմ, որտեվ ամբողջ երկերքով գիրքը պատմում է եկեղեցու եւ Տիրոջ օրհնյալ սիրավեպի մասին, որ ինչքան շատ են փափագում մեկը մյուսին, Աստված ամեն օր փափագում է, եւ գրված է, որ նա նոր երկ դրեց իմ բերանում մեր Աստծո օրհնությունը։ Աստված ուզում է, որ դու ամեն օր նոր երկ ունենաս։ Ես գիտեմ, որ երեք ինչ որ դժվարություն եղել է եւ դու անցել ես դրանով, բայց Աստված այսօրվա համար նոր երկ ա ուզում տա քեզ։ Աստված այսօրվա համար ուզում ա, որ դու նոր ճանաչողություն ունենաս, ուրիշինը չէ, մյուսինը չէ, քոնը, անձամբ քո ճանաչողությունը, որ դու երբ որ մեկին գտնես, ասես, գիտես ինչքան քաղցրա Տերը, գիտես ինչքան օրհնյալա Տերը, ես էսպես, բայց Տերը էսպես, նա եկավ, նա ազատեց, նա հանեց, նա ցույց տվեց ինձ իր երկար մեկնած բազուկը, իր հզոր ձեռքը, նրա ձեռքը չի կարճացել օգնելու, նրա բազուկը չի թուլացել, չի տկարացել։ Աստված ուզում է դու քո նոր երկ ունենաս, քո նոր ճանաչողություն ունենաս, եւ Սաղմոս 96-ը շատ զորավոր է ասում. Տիրոջը նոր երկ երկեցեք, Տիրոջ երկեցեք, Տիրոջը ամեն երկիր երկեցեք, Տիրոջը օրհնեցեք նրա անունը, քարոզեք օրեցոր նրա փրկությունը։ Գիտես, ամեն օր կարիք, դու կարիք ունես, որ օրհնես Տիրոջ անունը, ամեն օր դու կարիք ունես նոր երկով փառաբանես Տիրոջ անունը, եւ գիտես իրականում ամեն օրվա համար կա այդ նոր երկ, որտեւ Աստված այնքան անսահման է, դու ինչքան խորանաս, գիտես նա սիրո անհատակ օվկիանոս է, դու ոչինչ չես կարող անես, որ ավելացնես նրա սերը քո հանդեպ, բայց դու կարաս ամեն օր ընկղմվես, խորասուզվես նրա սիրո օվկիանոսի մեջ, նրա սերը չի շատանում եւ նրա ծերը չի պակասում, նա սեր է, Աստված ինքը իրայությունը, ես ասեմ Աստված դու հասկացի սեր, ես ասեմ սեր դու հասկացի Աստված, նա դա է, նա սերն է, սերը Աստված է, դու չես կարող վաստակես նրա սերը, բայց դու կարաս ամեն օր ճանաչես նորովի նրա սերը, դու կարաս առավոտ որ վեր կենաս, ասես լսի ես չի պատկերացնում ինչքան զորավոր է մեր Տերը, ինչքան անուշ ու քաղցր է մեր Տերը, հաջորդ օրը առավոտյան որ վեր կենաս, դու կարաս ասես ես չի ճանաչում որ նա այսքան քաղցր է, որ նա այսքան բարի է, որ նրա սերը այսքան խորն է։ Տիրոջը նոր երկ երկեցեք։ Լսի, երբ որ դու կանչում ես Տիրոջը, նա գալիս է, քո ոտքերը հաստատում է վեմի վրա, եւ քո բերանում նոր երկ ա դնում, եւ դրա անունը մեր Տիրոջ օրհնությունը։ Երանեայ մարդուն, որ նա իր հույսը Տերն է շինում, շատ են քո հրաշքները, որ դու արիր, ով Տեր Աստվածս, եւ քո խորհուրդներով մեզ, երբ քո խորհուրդները մեզ վրա են, ոչ ոք հավասար չի, կպատմեի եւ կխոսեի նրանց, բայց համարից շատ են, կպատմեի եւ կխոսեի, բայց հնարավոր չի դա հաշվել, դա շատ է, շատ մեծ են քո գործերը, շատ մեծ են քո հրաշները, պատարակի եւ ընծայի չհավանեցիր, բայց ականջներս բաց արի, ողջակեզ ու մեղքի համար պատարակ չպահանջեցիր, ապա ասեցի, ահա ես գալիս եմ, գրքի տոմսում գրված է ինձ համար, քո կամքը կատարել կամեցա, ով Աստվածս եւ քո օրենքը իմ սրտի մեջ է, ես արդարություն եմ քարոզում մեծ ժողովրդի մեջ, ահա իմ շրթունքները չեմ արգելում, Տեր դու գիտես, քո արդարությունը չեմ թաքցնում սրտիս մեջ, քո ճշմարտությունն ու փրկությունը պատմեցի, քո ողորմությունն ու հավատարմությունը չեմ ծածկում մեծ ժողովրդի առաջին։ Մեզանից ամեն մեկս ունենք այս խոսքերը ասելու կարիք, որ ահա ես գալիս եմ, գրքի տոմսում ինձ համար գրված է կատարելու, Քրիստոսի սերը այսպես մտածողներից, այսպես խորհողներից ստիպում է, որ մեր անձը դնենք ավետարանի համար, որ եթե մեկը մեռավ, ապա կենթանի լինողները պետք է ապրեն նրա համար, ով իրանց փոխարեն մեռա, եւ ես գալիս եմ քո կամքը անել, ես քարոզում եմ արդարություն, ես քո խոսքը չթաքցրի իմ սրտում, ես քո խոսքը, քո խոսքի քաղցրությունը չպահեցի իմ սրտում, ես պատմեցի դա, ես պատմեցի քո գովությունը։ Գիտես, մի գաղտնիք եմ ասեմ, դիվային աշխարհը, սատանան չի կարդում քո միտքը, բայց նա լսում է քո խոսքերը։ Եվ երանելի այն մարդը, որ պատում է Տիրոջ օրհնությունը, որ պատում է Տիրոջ գովությունը, գիտես, դու գուցե ծանր աղքատության մեջ ես, գրված է մակեդոնացիները,
Makedonia եկեղեցինը սա նախկացության մեջ իրանց առատաձեռնությունը ուղղակի ապշեցուցիչ էր։ Շշմեցուցիչ առատաձեռն են գտնվեցին մակեդոնացիները սա նախկացության մեջ։ Դու կարող ես դունը ոչինչ չունենաս, ինչի կարիքը դու ունես, բայց դու ունես ինչ որ բան, որի կարիքի են մյուս ունի։ Դու կարաս ինչ որ մի բաժակ շաքարավազ 11-ին, ով որ դա չունի, թեև դու գտնվում ես ծանր աղքատության մեջ, թեև դու գտնվում ես այդ պահի դրությամբ ինչ որ ծանր կարիքների մեջ, էական ա քո սրտի դիրքը, քո սրտի կարգավիճակը, քո, այո, ամեն, քո պատրաստակամությունը, էական ա այն գիտակցությունն ու ճանաչողությունը, երանելի ա տալը քան առնելը։ Գիտես, Սատանան երբ որ ինչ որ իրավիճակով գալիս է, ենթադրենք նա եկել է եւ քո առաջ բերել է ինչ որ ֆինանսական պակասներ, ֆինանսական դիդաստատիկներ, պարտք եւ այլն, էականը ինչ ես դու խոսում, էականը ինչ ես դու երգում, ես պատմում եմ Տիրոջ արդարություն, ես պատմում եմ Տիրոջ գործերը, ես չեմ նայում երևացող բաներին, որտեղ երևացող բաները ժամանակավոր են, իսկ չերևացող բաները հավիտենական են, այն ինչ որ ես երկրի մեջ ա, այն ինչ որ շնչավոր ա, մարդկային ա, մարմնավոր ա, դա չի որոշում իմ երկի բովանդակությունը, հավատացողը թո ասի ամեն, այն ինչ որ իմ ներսում ա, դա ա որոշում իմ երկի բովանդակությունը, իսկ այն ինչ որ իմ ներսում ա, դա միայն աղակում ա, որքան բարի ա Տերը, որքան քաղցր ա Տերը, որքան մեծ ա նա, որքան մեծ են նրա գործերը, ծերը, թող քո երկը չփոխվի, թող երկի բովանդակությունը մինորային չդառնա, միշտ մաժորային երկեր երկի Տիրոջը, որտեղ մեծ անա որ քո մեջ ա, քան նա որ այս աշխարհում ա, էական չի ինչի միջով ես անցնում, Հիսուսը թեև գրված ա մարդու որդին գլուխ դնելու տեղ չունի, բայց Հիսուսը բոլորին բարիք էր անում, Հիսուսը բանկերում հաշիվներ չուներ, Հիսուսը կալվածատեր չէր, բայց Հիսուսը բոլորին ազատագրում էր, բոլորին բարիք էր անում, բոլորը ովքեր ինչ որ կարիքի մեջ էին, Հիսուսը օգնում ու բարիք էր անում։ Գիտես, որ դու կարող ես ինչ-որ մի կարիքավորի օգնել, որտեւ քո ներսում բնակվում է Հիսուսը, ինչպես Հիսուսը, այնպես դու ես աշխարհում։ Եվ հետաքրքիրը, գիտեք, որ նա, երբ որ մենք քայլում ենք բարիքներ անելով, մատակարարվում է, որտեւ դա աշխատում է այդ կոնցեպցիան, մենք պետք է հասկանանք, սա աշխատում է արքայության սկզբունքով։ Այս աշխարհը մտածում է ինչքան վերցնեմ այդքան իմ օգուտնա, Աստու արքայության մեջ 7-րդ օրվա մեջ, 7-րդ իզմիլենիայի մեջ այդպես չի, այնտեղ ինչքան շատ 10 ենքան քոննա, այնտեղ ինչքան 10 քոնը է դա, գիտես քոնը ինչ, ինչ դու վերցրի, քոնը նա ինչ որ տալիս ես, որտեվ ասում է հացը դիր ջրերի վրա եւ երկայն օր հետո այն կգտնես։ Ես ուզում եմ այս հայտնությունը, ես խոսեցի իմ հայտնությունից, բայց ես ուզում եմ սա հայտնությունով ամեն մեկս կարողանանք գտնել այդ ով սուր փոքին բացի մեզնից յուրաքանչյուրի սիրտը, միտքը։ Ամեն։ Քո ներսում տվողի հոգին ա բնակվում։ Հիսուսը երբեք որևէ բանի կարիք չուներ։ Հիսուսը միայն մի անգամ ինքը մի բան ուզեց։ 5 հաց ու 2 ձուկներ։ Քո գուցե քիչ, բայց ոկալ տվյալները, մյուսի երաշտական մյուս կարողությունները, մեկի ֆինանսները, մեկի մեքենան, մյուսի էշը, մյուսի հացը, վեճը, պանիրը դրած, որտա աղքատին, Հիսուսը մի անգամ մի բան ուզեց, այդ 5 հաց 2 ձուկներ, բայց գիտեք ինքը ինչի ուզեց, որ 12 կողով ավել տա ձեռը, ասի տարտուր։ Այո, եւ որ բազմությանը կերակրեր, Հիսուսը դրա կարիքի չուներ, այդ տղան կարիք ուներ, որ իր 5 հաց 2 ձուկը տա Հիսուսին։ Դու այսօր մտածում ես 5 հաց 2 ձուկ ունեմ, այսօր էլ ուտեմ երեխեքի հետ, վաղը դեռ նամի չեմ անում, Աստված ասում է մի ամիտ բեր, դու տալ, վարկյան շուտ բարիք արա, հասցրա ինչ որ մեկին բարիք արա, կշահես, բարիք արա, լավություն արա, 7-ին էլ տուր, 8-ին էլ, մի արգելի տուր, այս աշխարհը մտածում է ինչքան վերցնեմ, այնքան իմ օգուտն, Աստված ասում է ինչքան 10, այդքան քո օգուտն, տուր, տուր, երանելիա տալը տվողին տրվում ա, տուր եւ կտրվի քեզ։ Հիմա ինչքան որ դու, ինչքան որ դու աշխատացնում ես, ընթացքի մեջ ես գցում սկզբունքը, այդքան քո կյանքում սկսում ա աշխատել այդ սկզբունքը, եթե դու գտել ես, եթե դու հասկացել ես, որ երանելիա տալը քան առնելը, այդքան քո համար աշխատելու է այդ սկզբունքը։ Գիտեք, մենք մեքենա ենք քշում, որի առումով շատերն ասում են, ես այդքան հարուստ չեմ, որ այդ մեքենան քշեմ, որտեղ իր abstraction-ը իրականում շատ թանկ արժի։
մեր ստացած աշխատավարձները չի բավարարում այդ մեքենայի ընթացիկ տարեկան սեզոնային սպասարկումները անելու համար, իհարկե մեր ընտանիքի երեխաների եւ այլ կենցաղային կարիքներից զուտ, բացի նաեւ այդ մեքենայի կարիքները, բայց գիտեք այդ մեքենաները երբեք չեն կանգնել։ Որովհետեւ միամի տիպես հավատացել են, գերանելի է տալը, քան առնելը։ Եվ տվել ենք, ինչքան շատ առիթ ալում ավետարանի համար քշել, ես քշում եմ այդ մեքենան։ Ես հաճախ գնում եմ աշխատանքի ոտով, սիրում եմ քայլել, հաճախ իմանձնական կարիքների համար չեմ օգտագործում, բայց ինչքան որ ավետարանի համար պետք է, ես քշում եմ այդ մեքենաները։ Եվ գիտեք, մատակարարվում եմ միշտ մատակարարվում։ Որովհետև երանելի է տալը, քան առնել։ Ով որ իմ համար եւ ավետարանի համար դնի, պիտի ես կյանքում հարյուրապատիկը առնի։ Երանելի է տալը, քան առնել։ Հալելույա։ Եթե մեկը հարցի, որ մեկը կհարցի, Տիրոջը պետք է, Տիրոջը պետք է, ամեն, ամեն, Տիրոջը պետք է։ Հալելույա։ Սպասելով սպասեցի Տիրոջը եւ նա նայեց ինձ, հանեց ինձ եւ իմ ոտքերը հաստատեց վեմի վրա։ Թող օրհնյալ լինի Տերը։ Թող Հիսուսը օրհնի իրականչուրիս միտքը, որ վերցնենք այս խոսքը հայտնությունով։ Քո մեջ նայա, ով ամենից մեծա, եւ նա մեզ դրել է 7-րդ օրվա օրինաչափության մեջ, Տիրոջ հանգստի մեջ։ Պողոս Առաքյալն ասում է՝ ճանանք մտնել Տիրոջ հանգիստը։ Տիրոջ հանգիստը այն մթնոլորտն է, որտեղ քո լույսը երբեք չի մարում, որտեղ քո արեգակը, քո փայլող արեգակը նայա, որ երբեք այլևս մար չի մտնում, քո զորությունը նայա։ Տիրոջ հանգիստը 7-րդ օրը, 7-րդ օրվա խորհուրդը, սա քանանի երկրի խորհուրդն է, որտեղ չի աշխատում վաստակելու, այլ այնտեղ աշխատում է մատակարարելու սկզբունքը։ Ճանանք մտնել Տիրոջ հանգիստը եւ բարի քանենք այս աշխարհում բոլոր նրանց, ովքեր դրա կարիք ունեն։ Դու մտածում ես այդ մի հատ խնձորը իրան ինչ պետք է անի։ Դու այդ խնձորը Հիսուսի անունից, Հիսուսն ասել, եթե իմ անունով ես իմ փոքր եղբայրներից մեկին մի բաժակ ջուր տաս, դու ինձ կրեցի։ Հիվանդեի այցելեցի, այցելի ինչ որ մեկին Հիսուսի անունից։ Եթե ինչ որ մեկը բանտում այցելի իրան Հիսուսի անունից, եթե ինչ որ մեկը հիվանդ է, ձեր տիր եւ բժշկի իրան Հիսուսի անունից եւ արքայության մեջ աշխատելու է քո համար մատակարարվելու սկզբունքը, ամեն։ Ողջ բարքը։